Յուքոմը եւ Armenia TV-ն ներկայացնում են։ Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական երաժշտական կարանտին նախագիծ, որի հյուրերը գալիս են ոչ թե հաճույքով, այլ շանտաժով։ Այո, այո, մենք սպառնում ենք մեր հայ աստղերին, բերում մեր տաղավար ու տանջում նրա համար, որ մենք ունենանք ռեյտինգ, իսկ դուք ունենաք ուրախ ժամանց, նրանք էլ նոր ֆոբիաներ։ Եկեք սկսենք երաժշտական այդ վարակը փոխանցող համահայկական հեռուստանախագիծը, որը կոչվում է Երկիր Դերասան ես, թե պարող ես, երկիր թե կարող ես, պատկանդող ես, թե շարող ես, երկիր թե կարող ես, ույս վարող ես, թե մարող ես, երկիր թե կարող ես, աշխատող թե ալարող ես, երկիր թե կարող ես, ավերող թե արարող ես, երկիր թե կարող ես, անձնվող թե պայքարող ես, երկիր թե կարող ես, ծանող ես, թե բարող ես, երկիր թե կարող ես, շատ իներտ ես, թե լարող ես, Երկիր թե կարող ես, երկիր թե կարող ես, Տեղեկացնենք, որ ընդհանուր եթերաշրջանի արդյունքներով եզրափակիչ հասած եւ հաղթած զույգը իր հանգիստն անցկացնելու է Թունիսում։ Իսկ այսօր միմյանց հետ մրցելու են Էմմա Մկրտչյան, Նորայր Նիկոյան եւ Մերի Քոչարյան, Արտյոմ Կարապետյան զույգերը։ Իսկ հիմա երգ Երևանի սիրուն աչիկներով աղջիկների մասին։ Ծափարությունները ամարած դեն ստուդիոին ու դե իհարկե սկսում ենք երկիր թե կարող եսի մրցութային հատվածը մեր գործընկերոջ մասին հիշեցնելով։ Մեր հաղորդման գործընկերն է ձեր ժամանակի մասին մտածող ու գնումների գործընթացը առավելագույնս հեշտացնող supermarket.am-ը։ Պատվիրեք ձեզ անհրաժեշտ ցանկացած ապրանք օնլայն ու ստացեք օֆլայն այդ ապրանքը առանց մի հատ ով քաշելու, այն էլ անվճար։ Այո, քանի որ supermarket.am-ում առաքումն անվճար է, կարող եք պատվիրել նաև զանգահարելով 011-555-555 supermarket.am, երբ գնումներ կատարելը պարզ է եւ հաճելի։ Իսկ հիմա հենց ինչ
հավես հյուրեր ունեմ ես։ Արա մեռը, արես, արես վիրուսը չլնես, ես մռութը փոքել եմ հիմա։ Մենք սկսում ենք դե ասապուլը, որտեղ դուք կարող եք ամենաշատ միավորները վաստակել, պատրաստ եք։ Բայց մեկա գնացի։ Դե ասա։ Այս փուլի ընթացքում թիմի մասնակիցներից մեկը կանգնում է այնպես, որ նրան տեսանելի լինեն էկրանին հայտնվող երկիշների կամ խմբերի անունները, իսկ մյուսը կանգնում է նրա դիմաց։ Կանգնած մասնակիցը փորձում է մտաբերել այնպիսի երգ, որը պատկանում է տվյալ երգչին կամ խմբին։ Երգում է այն։ Զուգահեռաբար մյուս մասնակիցը փորձում է կռահել, թե ում մասին է խոսքը։ Ամեն ճիշտ գուշակված անուն թիմին բերում է մեկ միավոր։ Յուրաքանչյուր մասնակցի տրվում է 60 վայրկյան ժամանակ բացատրելու և 60 վայրկյան անունը կռահելու համար։ Դե ասա, մեր առաջին փուլը մենք սկսում ենք Instagram sitcom-ից, այսպես մի վարկյանում հայտի դարձած Նորայրի եւ Էմայի հետ, պատրաստ եք դուք։ Պատրաստ եք 60 վարկյան դուք ունեք այս փուլում գնաց։ Раз 2 3 4 միշրուկի։ Ճիշտ է։ Բանը, բա։ Բանը, բանը։ Եե, ոչինչ չի ասել, չմացեք։ Բանը։ Ես էլ չգիտեմ հաստատ։ Բան։ Անդրե, այո, հարցական հանում ենք ճիշտը։ Բանը։ Այո, չգիտեմ, լավ, ոչինչ։ Նե, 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 հաջորդի հավասար եմ ես մոտ։ Լորկե, լորկե։ Ինչես նայում ես։ Լորկե։ Չէ, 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 լորկե, չի վիրոպը, վիրոպը, վիրոպը։ Դու ճիշտ ես, բայց դու ճիշտ ես, ինքս սխալ։ Դե անցանք։ Չէ, չգիտեմ, չգիտեմ, անցանք։ Հա, բան միլիոն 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 ալի խրաս։ Ալա բուգաջի։ Ահա։ Դա էս զերով իհարկե 10 վարկյան մշտապ։ Ավա չորը։ Ասա։ Ես դեմ դեպքը իրականում բան։ MP Rainer անցի առաջ։ Ահա։ Ահա գիտես հաստատ։ Էս չէ, չգիտեմ։ Նորը դեմ։ Դե շերապ դու շերապ շերապ։ Հա։ 1 2 3 4 եւ 3 միավոր կարողանում եք քերել դուք այս փուլում։ Իսկ հիմա մենք շարունակում ենք Արտյոմի եւ Մերիի հետ այն փուլը, որը TV-ով հեշտ է երևում, բայց ըստեղ ահագին դժվար է։ 60 վայրկյանը գնաց։ Լսար վրա։ Քույրերն, հայ։ Ոտես չես կարա, տես հայ քույրերն, բան, ինքը Արմուշ, այքես բան, չէ՞, անցա կարա։ Քոքեստանի ճամփան օդկան։ Անցել ենք արդեն։ Անցել ենք, դու կենտրոնացի մյուսի վրա։ Անցանք։ Ահա։ Անցանք։ Ահա։ Հերիք ես իր բաժանում չի լինում։ Անցի, անցի, դու սիրուն ես երկում, աշխատի իրա ձենով երկես, որ դուշ է։ Սամայա մայ։ Փորձի իրա ձենով երկես։ Այն որ դաժի կա արդամել բան չի ասել։ Սամայա։ Միրոպե։ Լուզ, ախ, լուսե, լուսե։ Բա։ Սողեմ քեզ կերգել։ Չէ, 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 ուզում ասել, որ դեռ կարելի։ Սոնա։ Այժմ հուշակողի դերում է Նորայրը, դրա համար կարծում էլի ամեն ինչ վատ է լինելու, գնաց ժամը։ Այն որ դες չես կարող երկով երկով աղջիկա ջեցվիտակ ի՞նչ ես քո ուրիշ բան ասում եմ չի գիտեմ չի կարելի երկորովներ ենի չէ իրոն չգիտեմ լավ դու պրոստը երկիշներին ես վիրավորում հա ամսան գիտեմ չգիտեմ ըհա իրան գիտես հաստատ բայց երկ մնում է երկիշ ես սիրահարվել եմ քեզ Աղջիկա, դա չէ։ Օմենա երբ ինքը չգիտի իր այդ երգը։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Ինչ անցան։ Ինչ անցան։ Չէ, այսօր։ Չէ։ Հայաստան։ Լա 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 լա։ Այ մտա մոկու ջան։ Այ մեկը։ Այ մեկը ես եմ ասել։ Դաշ մնա ջանդամ։ Ահա, շատ լավ երգ անցի։ Լսի բանը։ Պրեգոմեշտա։ Այո, վերջապես մի մի միավոր բաստակեցիք դուք աստվածներ։ Էլի բոլորը անունն ասել են։ Չէ, դուք ամեն մեկը ձեր աստվածներին խնդրում եմ հանգիստ թողեք։ Երկու միավոր դուք ունեք այս փուլում եւ այս թեթև ծապարությունները։ Դե ասա փուլը շարունակում ենք Արտյոմի եւ Մերիի հետ։ Ես անաղարտ հայերեն ասած Hopefully այս անգամ ավելի լավ կստացվի ձեր խաղը։
Գնաց ժամանակը. Չգիտեմ, ասա։ Յո։ Ռյումկի վոդկի։ Գրիգորի Լեպս։ Գրիգորի Լեպս, պրավիլնը, ասանում ես, բայց հաշվում ենք։ Հաստատ ապե։ Ապրես։ Անցան։ Աղալիաս են խաղում, հաստատ ապե, հաստատ ապե։ Լամբա բլուվար լեպ։ Լամբա բլուվար լեպ։ Միրապեմ։ Չուրի։ Գիտեմ, գիտեմ, բոմ մարլի։ Անցանք, ես էրեխ են ճայելա, անցանք, ես է շատ մեծ եմ, իրենց առուկյանին, որ չի մստանք, ոյ, անցանք, ոյ, մնաս տասվայսյան, եվ այսպես կենտրոնացի, կենտրոնացի, այս կես, թե ոնց եմ կես սիրում, բայց դու տենց չես, կարաս, կարաս, արդյոմ, նույնիսկ մրցակիստեն են արդեն կեզ ասում միտրես, իրանք գիտեին իրանք կրված են, բայց դու ոնց որ լրիվ իրանց օգնեցի, Եթե ասես կարշվեմ։ Ինքը չէ։ Նասնի է երեկ, երկու, մեկ, և երկու միավոր տակտուս դուք չկարողացաք գուշակել, մենք շարժում ենք առաջ։ Երբ որ սկսում էին խաղը հեչ մտքովս չեր անցնի, բայց 5-4 օգուտ Էմայի և Նորայի ավարտվեց դեասապուլը, իսկ առջևում ամենաժպտարատ Ջուլիա Ռոբերտս փուլն է! Ջուլիա Ռոբերտս, այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով և երգելը խանգարող հատուկ հարմարանքով։ Նա պետք է փորձի կատարել ականջակալներում միացրած երգերը այնպես, որ դիմացի մասնակիցը կռահի այն։ Յուրաքանչյուր ճիշտ ուշակված երգի դիմաց թիմին կտրվի 1 միավոր։ Այս փուլի համար թիմերից յուրաքանչյուրն ունի 90 վայրկյան ժամանակ։ Սկսում ենք Ջուլիա Ռոբերտս փուլը, ես ի ուրախություն, ի բարորություն մեր մասնակիցների ասեմ, որ այս փուլում մեր գործընկերոջ Չիպսելա 3D-ի Hello Panda ապրանքանիշի կողմից դուք ունեք հնարավորություն վաստակելու հավելյալ 2 միավոր, եթե այս զողիկների օգնությամբ, Արտյոմ ջան, գուշակելու ընթացքում նաև մեջի եղած զողիկները կդատարկես այս տարայի մեջ։ Կարծում եմ ամեն ինչ պարզ է, այս փուլում դուք ունեք 60, չէ, 90 վայրկյան ժամանակը գնաց։ Չեն կարող գտնել սրտիդ անալին։ Թաթուլ։ Քեզ սիրեմ։ Թաթուլ Ավոյան ճիշտ է միշտ։ Երկը չգիտե, հնարին անե ջուրի արի։ Չգիտեմ ով է երկը, բայց լաս։ Անցանք։ Երկել եմ դաժը։ Դուսս տան։ Լավա խոժանասո։ Բան, հիա, Պուգաչովա։ Հալա Պուգաչովա ճիշտ է։ Անցանք, անցանք։ Արցակոքեր են, ինչ կտրիչներ են։ Հեյ։ Ո՞վ է երկը։ Անցանք։ Հոքրիք նաղաք, ի հոքրիք նաղաք, իմ հոքրիք նաղաք, բան, այս պիտի իմանաս։ Հուվել Ախվերջան։ Չիշտ է։ Հուվել Ախվերջան։ Հհը, շարժում ենք առաջ։ Սիրում ես, ույ, արդարձակը, Ելի, ռենկարնացիա, ռենկարնացիա ճիշտ է։ Ռենկարնացիա ճիշտ է։ Կոկոշկա։ Կոկոշկա, այ ամոթա է դու։ Ամոթա։ Բանոցա կես ամոթ։ Շատ բան։ Չէ, անցի, անցի բալես, անցի եր կինոն անցի։ Անցանք։ Չէ, չէ, անցանք։ Անցանք, այս մասնակիցներին 4 միավորով անցանք, անցանք։ Եվ այսպես, այժմ իրենց ուժերը կփորձեն Էման և Նորոն Ջուլիա Ռոբերտս փուլում, ասեմ, որ Արտյոմը չկարողացավ դատարկել Hello Panda-ից համեղագույն զողիկները, հույսով եմ դու ավելի խորամանկ գտնվես, այս բոլորը կօգտագործես և արագ և կվաստակես հավելյալ 2 միավորը 90 վայրկյանը գնաց։ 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 Այ անանանանա, օյ չիտա չիտա գրիտա, այ անանանանա, օյ չիտա չիտա գրիտա, ապան։ Անցանք առաջ։ Դարս չի էլ։ Կա կրասայիցա, դինի աչինայիցա։ Այս ու երկում։ Ինիդի աչինայիցա։ Չգիտա հայ երկում դա։ Ասանք, ասանք։ Կա հատա, աչուկտրի կա հայլը։ Չիմակում։ Այո, այո, այո։ Մաղպետ։ Ասանք։
Շատ շատ սիրում եմ։ Արամ ասատրյան։ Իսկ բարի քեզ ասկացա։ Արամ ասատրյան ճիշտ է։ Ջան ջան ջան։ Մարջան, ո՞վ է երկում։ Էսո՞վ է երկում։ Չգիտեմ ո՞վ է երկում։ Չգիտենք ո՞վ է երկում։ Գանցան, գանցան։ Սխալ պատասխանը, չգիտենք միշտ սխալա։ Նա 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 շալա լա լա։ Հավանա չգիտենա նա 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 նա։ Հավանա։ Հավանա կարելա շալա լա լա։ Շալա լա մակարենա, ո՞վ է երկում չգիտեմ։ Ահա, կարաջ Աֆրիկացի Սայմոնի։ Բանը, հաճոս է ջանը, Տիգրան Ասատյան։ Տիգրան Ասատյան, լեգենդա։ Ես։ Ես կարո՞մ։ Նենե դարադայ, աչի դինան։ Չգիտեմ ո՞վ երկում հաստատ։ Ուրիշ, ուրիշ։ Ուրիշ։ Ո՞մ միատ ավելի է ճիշտ։ Կարելի գնակը դիրքես դա։ Մարմինը ցարուկյան, ցարուկյան ճիշտ է եւ ավարտվում է ժամանակը, դու փաստակում ես 4 միավոր եւ հնարավորություն համտեսելու այս համեղ ձողիկներից, իսկ մենք շարժում ենք առաջ։ Իսկ հիմա ամփոփում եմ նախորդ երկու փուլերի արդյունքները 8-9 դեռևս արջևում են Նորոն եւ Էման, բայց ամեն ինչ կարող է փոխվել։ Քաշվանք։ Այս փուլում ամեն թիմից մեկական մասնակից խաղում է մրցակցի հետ։ Մասնակիցները կապվում են միմյանց կանգնում կենտրոնում, իսկ նրանց արջև հավասար հերավորության վրա դրվում են ձայնային կոճակները։ Միանում է երաժշտությունը։ Մասնակիցները փորձում են հնարավորինս արագ կռահել, թե ում երգն է այն։ Մոտենալ եւ սեղմել կոճակը զուգահեռաբար միմյանց իրենց կողմ քաշելով։ Առաջինը սեղմած ու ճիշտ բուշակած մասնակիցը իր թիմին բերում է 1 միավոր։ Նախքան քաշվանք փուլը սկսել է, ես ուզում եմ միասին շնորհակալություն հայտնենք մեր քաղցր գործընկերոջը, Chipsela 3D ընկերությանը, որը նորույթ ունի Hello Panda քաղցր ձողիկներ, այն էլ 5 տարբեր համերով՝ կիտրոն, անանաս, բանան, ելակ եւ դասական համով քաղցր ձողիկներ։ Վերցրեք մեծը կամ փոքր տուփերից մեկը բացեք եւ քաղցրացրեք երկիր, թե կարող ես էլ ավելի։ Hello Panda, մենք էլ քեզ ենք սպասում։ Իսկ հիմա քաշվանք փուլը, Արտյոմ ջան, Նորո ջան, հիմա մենք բոլորս կտեսնենք, թե ով է ավելի ուժեղ, հին ոսկորը թե նոր միսը։ Պատրաստ եք, նոր ջիլը։ Գնացինք, գնաց, երկը միացրեք։ Լոպես Ջենիֆեր Ջենիֆեր Լոպես ճիշտ է ուշում, այլ չէ ուշեք, այլ չէ ուշեք, նայեք հա։ Ես իրանի ձեր չեմ։ Հաջորդը Չասրի բերեմ։ Եվ այսպես Հդը Հայկո։ Հդը Հայկո հատակից, ասում են Օրոն, կեցեք։ Պետք էր որ։ Հաջորդը գնաց։ Մենք ֆոնդերում մեծացել ենք օտար փաթեր։ Ահա, սպասի Նունե։ Նունե, Նունե, Նունե համել է Սարյան։ Ճիշտ է։ Հաջորդը Սիյուշո։ Սիյուշո, այո, հունամետ քաղաքականությունը արդարացրեց իրեն։ Վերջին երգը, Ջոմ ջան։ Վլադա Սիդան, բակլաժան,
Եվ այսպես լրիվ արդար ձևով Ավով ես, ուղաշ Այո, արդար, արդար Այժմ սկսվեց քաշման քուլի իմ ամենասիրած մասը, երբ քաշքշում են մեկ-մեկու աղջիկները, պատրաստ եք? Բա ես ինչ պատրաստ եմ, գնաց երաժշտությունը Ահը, քաշեցիր և Էրիկա Էրիկա Կարապետյան ճիշտ է Ովա, և Justin Timberlake Justin Timberlake են էլ ճիշտ pronunciation-ով սխալ պատասխան տվեցիր դու Maroon 5-ն էր, այո տեսակ, որ մենակ կաշելու մեզ չի, գնաց։ Եվ? Հայկո, ռոմանսի։ Հայկո? Այո, Հայկո, այո, դու էտ ես սա, բայց Հայկոյի ձայնը դու ճիշտ էր գուշակ է, որտև սա հաստատ Քրիստինեի ձայնը, չէ, հաջորդը գնաց Եվ հուշել եմ արդեն, ասել եմ, որ քաղաքի անունա են էլ հին իրա անվան մամբլավ։ Լենինգրադ։ Չիշտը, չիշտը, էլ ոչ ինչ, ոչ ինչ, զատո խելացիա, զատո քաղաքներ է գիտ։ Հաջորդը գնաց։ Հայ հումորիստը, սխտիկ ասեմ, սխտիկ Ոյ! Միկայել, հա, շիշտ եմ ասում։ Միկայելը կարա ալնի, հա, իրան տենցել են ասում։ Սուպ։ Գարիկ Մարդուրեսյանն է պրադյուսեր այս պրոյեկտի։ Այս պրոյեկտի։ Մետ կովը բերեք է, լի, արի մետ նսում։ Ես է Սուպեր ժաննա ժաննա Սուպեր ժորիկ ես չգիտեմ հաշվում հաշվում եմ սա առաջին սխալը կյանքում որպես ճիշտ ես հաղորդման մեջ չերեղ է բայց ապրես Սուպեր ժաննա Սուպեր ժաննա հաջորդը Դե ասա, դե ասա, է, ես էլ չեմ ուշեմ, միրոպ էլ է, չէ աստ եմ ատեն, այը, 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 երեկ, չորս, հինք, մինչև իննն եմ հաշում, մին այը ենքոմ, նայ, տասանցիների, չէ ուշե, դու ես գալու գրա տաղտակի մոտ, ուտ, իննը, կրկներ կկասեք, Ռազմիկ Ամյանն էր ճիշտ պատասխանը չէ կարողացար դու գուշակել, էլ
չկա հուշումներ եւ վեր։ Երաժշտական ջրցան։ Այս փուլում մասնակիցները հերթականությամբ կկատարեն որևէ երգ, էկրանին տեսնելով երգի բառերը, որոնք տեղ-տեղ բաց են թողնված։ Նրանք պետք է փորձեն շարունակել երգել վերհիշելով բաց թողնված բառերը։ Սխալվելու դեպքում մասնակցի թիմակիցը կստանա երաժշտական սառը ցնցուղ։ Իսկ յուրաքանչյուր սխալվելու դեպքում թիմի ընդհանուր միավորները կպակասեն մեկով։ Եվ այսպես նախորդ բոլոր փուլերը փորձեմ ամփոփել։ 12 միավոր ունեն Արտյոմը եւ Մերին, եւ Էմման եւ Նորայրը ունեն 15 միավոր։ Եվ դրա համար էլ դուք առաջինը կջրվեք, կամ չեք ջրվի, բայց նախքան սկսել ուզում ձեզ մի փոքր ոգևորել, որ մեր եթերաշրջանի լավագույն արդյունք ցույց տված մասնակիցները գնալու են Թունիս, իսկ նրանց դեպի Թունիս ուղևորությունը իրականացնելու է Անրիվա Տուր ընկերությունը, որը իմիջայլուց հունիսի 30-ից կիրականացնի ուղիղ չվերթներ Նուվելեյեր ավիաընկերությունով դեպի Թունիս յուրաքանչյուր 3 շաբթի։ Բացի այդ, Անդրիվան հանդիսանում է Air Cairo ավիաընկերության պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանում եւ Վրաստանում, էկրաններին նշված կայքեջ այցելելով դուք ինքներդ առցանց կարող եք կազմակերպել ձեր հանգիստը Եգիպտոս եւ Թունիս ցանկացած տիպի բանկային քարտով։ Այսքանը որպես նախաբան, իսկ հիմա պզ ջիփսանը սկսված է գնացին։ Остались грозные дожди, не грусти, а просто гости, приходи, мне тебя о многом нужно рассказать. Я скучаю по тебе, ла-ла-ла-ла-ла-ла-ла, танцуют звезды и луна, а ты опять сидишь один, а ты все смотришь из окна. Давай пойдем с тобой туда, где нет ни снега, ни дождя, где мы останемся вдвоем, где будем только ты. Давай пойдем туда, давай пойдем сюда, давай пойдем вдвоем. Давай пойдем сюда, давай пойдем туда, пойдем со мной, коман. Синим морем мы качались на волнах, не мечтали, мы летали в облаках, на проблемы до утра махнув рукой. Ты смеялся, как ребенок, как дитя, и хочу тебе заметить, не шутя, я до этого не знала, ты такой. Давай пойдем сюда, давай пойдем туда, давай пойдем, come on. За окном шумит высокая трава. Ла-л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 а. Позади остались грозы и дожди. Այո, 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 ցավոք, ցավոք, շատ քիչ ջրվեց, -1 միավոր, իմ համար մեծ ցավ էր, դա ես սպասում էի խոնավ Նորայրեի ակնկալում, շարժվում ենք առաջ գնացինք!
Ահա ձեր հերոստացույցներին դուք տեսնում եք կապկպված Արտյոմին, որ ոչ մի տեղ չփախչի, շանս չունի նա չջրվելու, եթե իհարկե դու ամեն ինչ ճիշտ անես եւ եթե նույնիսկ երկը գիտես, մերկու տեղ թողտո ջրվի։ Մարդիկ ինչի համար են միացրել են, որ տենակ ոնց է լավ երկու։ Ջրվեք, չէ։ Գնացինք ծափահարություններով, ճոմ ջան, շամպուն էսա բերում եմ, գնաց։ Տիջեր էին, բայց բարերը սաղ գիտեր, ծափարում ենք կրկին։ Դուք ուզում եք, որ ես ձեզ շատ սիրեմ, որ դուք լինեք իմ ամենասիրած մասնակիցները։ Դու գիտեիր ինչի մասին է խոսքը։ Մի հատ նորմալ սխալվի, մի հատ ջրվեք, մի հատ ուրախանանք, ինչի մի հատ ծափարեք։ Մեզ ջրվելու համար է, նայեք, հանգարճ ճիշտ չէ երգեք։ Thank you.
Սանրվածքը եւ մինուս քո մեյքափը ինձ ամենաշատը դուր եկավ, որ դու ելես ջրվում ու չէիր ֆայմում ենքոմ գնաս, դա բրավո, իմ ամենասիրած վարտակիցներն են։ Ծափարությունները սկսվում են, երաժշտությունը նույնպես գնաց։ Ես ներողություն եմ քեզ բոլորիս, բարևատ քեզանից, աշխարհի ամենաախմախ երկը, վերջի ատամոշադի նայեք շոր աղջկան, Մալինո Մուրապա Միշապա։ Больше, чем меня, и Аленочка, ты гремич зря, Аленочка, все твои мечты, только о Сереге позабыла ты, Серега Нова, и без лишки жизнь твоя, если меч, ты совсем не шел. Чисто наблюдаешь ты за ним издалека, только между вами слез. Հարցրացեցի մեր մասնակիցներին Չիպսելատրի դեյ կողմից այս հելո պանդաներով, այս հսկայական տուփերով, իսկ հիմա, ոնց որ ասում է եղեցինք, դաղելու ժամանակն է, ամփոփում ենք, եւ այսպես, մեզ մոտ Արտյոմը եւ Մերին ունեն երկու միավոր, իսկ 10 միավորով սուպեր եզրափակիչ դուրս են գալիս Նորոն եւ Էմման։
Չես դու պետք ուրախանաս։ Գիտես եզրափակիչում ինչա մեզ մոտ։ Գիտես ինչա։ Այդ ուրախացի։ Սուպեր խաղ։ Այս փուլի կանոնները շատ պարզ են. Չդադարել երկել, ինչ էլ քեզ հետ պատահի։ Խաղում են երկու մասնակիցներն էլ հերթականությամբ փորձելով առանց դադարի կատարել երկի իրենց հատվածը։ Եթե նրանցից յուրաքանչյուրին հաջողվում է հաղթահարել իրեն բաժին հասած մասը, նրան տրվում է 10 միավոր։ Այսինքն այս փորձության ավարտին թիմը կարող է վաստակել 20 միավոր։ Իմ այս ինքնատիպ տեսքի համար ես շնորհակալություն եմ հայտնում Շերոյան բրենդին, շնորհակալություն։ Համանուն հայացքների տեր նահապետը մեզ միացել է, միուսադիրն էլ հանել է, որ ես ձերս հանգիստ կարողանամ դնել ուսին և ասել, որ մեզ մոտ սուպեր եզրափակիչն է, մեր սուպեր նախագծում, որը կոչվում է Երկիր ականջները չեն լսում, բայց դրա փոխարեն ունես supermarket.am-ի կողմից այս նվերները ընտիրագույն, դու էլ չնայես դու ոնց որ լսում ես, ծափարում ենք մեր մասնակիցներին, 20 միավոր են մեջնա, 20 միավոր առավելագույնը դուք ստանում եք, բրավո, նահապետ, մալադեց. Իսկ մենք կհանդիպենք կրկին հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին, որպեսզի ասենք Երկիր երկար!